այն ռեսուրսը, որը ունենք մենք, բացառիկ է։ Այսինքն մոնոնացիոնալ ժողովուրդ ենք որպես պետություն։ Մոնոնացիոնալ, այսինքն 98-99%-ը բնակչության հայեր են։ Դրանց 90%-ից ավելին իրանց համարում են հայ քրիստոնյաներ։ Մեր ծանրության կենտրոնը շատ մեծ է։ Հավաքելու արագությունը, եթե լինի նվիրյալների իշխանություն, մերիտոկրատական, այսինքն արժանավոր նվիրյալների իշխանություն, թե չէ կարող մարդը դուռակա, բայց նվիրյալ, փորձանքի է բերելու։ Չէ, արժանավոր նվիրյալների իշխանություն եթե եղավ, հաշված ամիսների, նույնիսկ հաշված շաբաթների ընթացքում այդ մոնոլիտը, որի կենտրոնը տեղից չես պոկի, այդ 90-ից ավել տոկոսը, որ հայ քրիստոնյա են իրանց համարում, նրանց դու չես կարող պոկել տեղից։ Նրանք մնալու են, այս երկիրը սուզվողը չի, բայց հավաքվելը նրա ողջ ռեսուրսի կենտրոնանալը, նրա սփյուռքի փոխթափանցվելը ունի իր անհրաժեշտ քայլերը։